Գլուխ 2. Անհետացող ապակին։ Մոտ 10 տարի էր անցել այն օրվանից, ինչ Դերզլիները արթնացել էին ու տան շեմին երեխային գտել։ Սակայն ձիթենիների փողոցը գրեթե չէր փոխվել։ Արևը բարձրանում էր նույն կոկիկ պարտեզների վրա ու լուսավորում Դերզլիների տան շքամուտքի դռանն ամրացված նույն անագե 4 թիվը։ Թափանցում հյուրասենյակ, որտեղ գրեթե ամեն ինչ այնպես էր, ինչպես այն երեկո, երբ պարոն Դերզլին հեռուստացույցով լսեց բվերի մասին ճակատագրական հաղորդումը։ Միայն բուխարու վրա շարված լուսանկարներից կարելի էր ենթադրել, ինչքան ժամանակ էր անցել։ 10 տարի առաջ այստեղ բազմաթիվ լուսանկարներ կային, որտեղ տարբեր գույների մանկական գլխարկներով վարդագույն մեծ գնդակ հիշեցնող ինչ-որ արարած էր նայում։ Բայց Դադլի Դերզլին այլևս գրկանոց երեխա չէր։ Նկարներում հիմա խոշորակազմ շիկահեր տղա էր։ Մի տեղ նստած էր իր առաջին հեծանվին, մի ուրիշ տեղ տոնավաճառի կարուսելի վրա, մի տեղ էլ հոր հետ համակարգչային խաղ էր խաղում։ Նկարներից մեկում մայրը գրկել ու համբուրում էր նրան։ Սենյակում ոչ մի բան չէր հուշում, որ տանը մեկ ուրիշ տղա էլ էր բնակվում։ Հարի Փոթերը դեռ այստեղ էր ապրում։ Այս պահին նա քնած էր, բայց երկար քնել թույլ չէին տա։ Մորաքույր Փեթունյան արդեն արթնացել էր, և նրա ճղճղան ձայնը օրը սկսող առաջին աղմուկն էր։ Վեր կաց, վեր, հենց հիմա։ Հարին վեր թռչելով արթնացավ։ Մորաքույրը նորից թակեց դուռը։ Վեր կաց, ծղրտաց նա։ Հարին լսեց դեպի խոհանոց հեռացող քայլերը, ապա մորաքույրը թավան դրեց գազօջախին։ Հարին շրջվեց մեջքի վրա ու փորձեց հիշել իր տեսած երազը։ Այնքան լավ երազ էր։ Թռչող մոտոցիկլ էր տեսնում։ Տարօրինակ զգացողություն ուներ, կարծես այդ երազն առաջին անգամ չէր տեսնում։ Մորաքույրը վերադառնալով նորից կանգնեց դռան մոտ։ Դեռ չես արթնացել, հարցրեց նա։ Համարյա վեր եմ կացել, ասաց Հարին։ Շարժվիր տեղիցդ, արի խոզապուխտին նայիր, չվարվի։ Ուզում եմ Դադլի ծննդյան օրը ամեն բան տեղը տեղին լինի։ Հարին հոգոց հանեց։ Բան ասացիր, վրա տվեց մորաքույրը։ Չէ, բան էլ չասացի։ Դադլի ծննդյան օրն էր, ինչպես կարող էր մոռանալ։ Հարին դանդաղ բարձրացավ անկողնուց և սկսեց գուլպաները փնտրել։ Մահճակալի տակ մի զույգ գուլպա գտավ ու դրանցից մեկին կպած սարդին պոկելով հագավ։ Սովոր էր սարդերին, խորդանոցը լի էր դրանցով, իսկ Հարին հենց այդտեղ էր քնում։ Երբ հագավ վերջացրեց, իջավ ներքև խոհանոց։ Սեղանը հազիվ էր երևում Դադլի ծննդյան նվերների տակ։ Հավանաբար նա ստացել էր իր ուզած նոր համակարգիչը, չհաշված երկրորդ հեռուստացույցն ու մարզական հեծանիվը։ Հարի համար առեղծված մնաց, թե նրա ինչին էր պետք այդ հեծանիվը։ Դադլին շատ գեր էր ու ատում էր բոլոր տեսակի մարզական վարժանքները։ Եթե իհարկե խոսքը ինչ-որ մեկի մռութը ջարդելու մասին չէր։ Նրա նախընտրած բռնցքամարտի տանձը Հարին էր։ Ճիշտ է, նրան հազվադեպ էր հաջողվում Հարին բռնել։ Տեսքից չէր երևում, բայց Հարին շատ ճարպիկ էր։ Գուցե մութ խորդանոցում բնակվելն էր պատճառը, բայց նա իր տարիքի համեմատ փոքրամարմին ու նվազ երեխա էր։ Իսկ քանի որ ուզած-չուզած Դադլիի հին շորերն էր հագնում, և Դադլին էլ մի 4 անգամ խոշոր էր նրանից, Հարին էլ ավելի վտիտ ու նվազ էր թվում, քան իրականում կար։ Նրա դեմքը նիհար էր, ծնկները դուրս ցցված, մազերը սև, աչքերը վառ կանաչ։ Կլոր ապակիներով ակնոց էր կրում, որի կոտրված երկու կեսերը կպչերիզով իրար էին ամրացված։ Դադլին հաճախ էր բռունցքներով հարվածում նրա քթին։ Միակ բանը, որ Հարին դուր էր գալիս իր արտաքինում, ճակատի բարակ սպին էր, որը կայծակի հետագիծ էր հիշեցնում։
ինչ իրեն հիշում է, այդ սպին ճակատին էր, եւ առաջին հարցը, որ տվել էր մորաքույր Փեթունիային, այն էր, թե ինչպես է սպին հայտնվել։ Վթարի ժամանակ է եղել, երբ ծնողներդ մահացան, պատասխանել էր մորաքույրը, եւ հարցեր մի տուր։ Հարցեր մի տուր։ Ահա դրզլիների հետ հաշտ ու խաղաղ ապրելու առաջին պայմանը։ Քերի Վերնոնը խոհանոց մտավ, երբ Հարին թավայի մեջ տապակվող խոզապուխտի շերտն էր շրջում։ Մազերդ սանրիր, բարի լույս ասելու փոխարեն նետեց նա։ Շաբաթը մեկ անգամ Քերի Վերնոնը հայացքը լրագրից պոկում էր ու բղավում, որ տղայի մազերը պետք էր կտրել տալ։ Հարիի մազերը ավելի հաճախ են կտրում, քան դասարանի բոլոր մյուս տղաներինը միասին վերցրած։ Բայց մեկ է, մազերը նորից արագ աճում էին։ Հարին արդեն ձվածեղ էր սարքում, երբ Դադլին մոր հետ խոհանոց մտավ։ Դադլին շատ նման էր հորը, լմփոշ կարմրած դեմք ուներ, մանրիկ բաց կապույտ աչքեր և խիտ շեկ մազեր, որոնք ծածկում էին նրա հաստ մսոտ գլուխը։ Վիզը գրեթե չէր երևում։ Մորաքույր Փեթունիան հաճախ ասում էր, որ Դադլին նման է փոքրիկ հրեշտակի։ Հարին հաճախ էր մտածում, որ Դադլին նման է կեղծամ դրած խոզի։ Հարին ձվածեղով ու խոզապուխտով ափսեները դրեց սեղանին։ Սա անելը բավականին դժվար էր, որովհետև սեղանին ազատ տեղ գրեթե չկար։ Դադլին սկսել էր հաշվել իր ծննդյան նվերները։ Վերջացնելով, նա դեմքը թթվեցրեց։ 36, ասաց նա ծնողներին նայելով, անցյալ տարվանից 2 հատով քիչ։ Անուշիկս, դու չես հաշվել հորաքույր մարջի նվերը, ահա այստեղ է, մայրիկի ու հայրիկի մեծ նվերի տակ։ Մեկ է, եղավ 37, ասաց Դադլին ու դեմքը կարմրեց։ Հարին զգալով, որ տեսարան է սարքելու, սկսեց իր բաժին խոզապուխտն ու ձվածեղը, որքան կարող էր արագ կուլ տալ։ Մարդ ես, եթե Դադլին որոշեր սեղանը շրջել։ Մորաքույր Փեթունիան հավանաբար նույնպես մոտեցող վտանգի հոտն առել էր, որովհետև վրա տվեց։ Մենք դեռ քեզ 2 նվեր էլ գնելու ենք, հենց տանից դուրս գանք։ Ինչ կասես։ Եվս 2 նվեր լավ չէ։ Դադլին մտքերի մեջ ընկավ, ասես ծանր աշխատանք էր կատարում։ Վերջապես ծոր տվեց։ Այդ դեպքում կունենամ 39 անուշս, ասաց մորաքույր Փեթունիան։ Ուֆ! Դադլին փնչացնելով նստեց տեղը ու ձեռքը գցեց ամենամոտ դրված նվերին։ Լավ։ Քերի Վերնոնը հրհրաց։ Փոքրիկը չի ուզում իրեն խաբեն, հոր կտորն է։ Տղա եմ ասել, Դադլի, և նա խառնշտեց որդու մազերը։ Հենց այդ պահին հնչեց հեռախոսի զանգը։ Մորաքույր Փեթունիան գնաց պատասխանելու, իսկ Հարին ու Քերի Վերնոնը սկսեցին նայել, ինչպես է Դադլին բացում հեծանվի, տեսախցիկի, հեռակառավարվող ինքնաթիռի, 16 նոր տեսախաղերի ու ձայնարկիչների փաթեթները։ Արդեն հասել էր ձեռքի ոսկե ժամացույցին, երբ մորաքույր Փեթունիան վերադարձավ։ Վատ լուր ունեմ, Վերնոն։ Տիկին Ֆիգը ոտքը կոտրել է ու չի կարող տղային իր մոտ տանել։ Նա գլխով Հարիի կողմը ցույց տվեց։ Դադլիի բերանը սարսափից բացվեց։ Իսկ Հարի սիրտը տեղից թռավ։ Ամեն տարի Դադլի ծննդյան օրը ծնողները նրան ու ընկերներից մեկին տանում էին զբոսանքի, գնում համբուրգեր ուտելու, կինոթատրոն, և ամեն տարի Հարին թողնում էին տիկին Ֆիգի, 2 փողոց այն կողմ ապրող մի խելագար ծեր կնոջ մոտ։ Հարին ատում էր նրա տունը, այնտեղից կաղամբի հոտ էր գալիս, իսկ տիկին Ֆիգը ստիպում էր նրան նայել իր երբևէ ունեցած բոլոր կատուների լուսանկարները։ Հիմա ինչ ենք անելու, ասաց մորաքույր Փեթունիան, կատաղած նայելով Հարին։ Ասես կատարվածի համար նա էր մեղավոր։ Հարին հասկացավ, որ ինքը պարտավոր է վատ զգալ, որ ծեր տիկինը ոտքը կոտրել է, բայց դա հեշտ բան չէր։
Ախր մի ամբողջ տարի ստիպված չէր լինելու տեսնել Թիֆլիսին, Ձյունիկին, պարոն Թաթիկին ու Փոփուշիկին։ Իսկ եթե մարջին զանգենք, առաջարկեց քեռի Վերնոնը։ Բան ասացիր Վերնոն, նա տանել չի կարողանում տղային։ Դրզլիները հաճախ էին Հարի ներկայությամբ նրա մասին խոսում, ասես նա ներկա չէր։ Ավելի ճիշտ, ասես զզվելի ինչ-որ արարած էր ու չէր կարող հասկանալ իրենց ասածները։ Իսկ եթե… Ինչ էր քո այն ընկերուհու անունը, հա, Իվոն։ Գնացել է Մայրոկը հանգստանալու, պատասխանեց մորաքույր Փեթունյան։ Կարող եք ինձ տանը թողնել, առաջարկեց Հարին։ Եթե թողնեին, գոնե մի անգամ հեռուստացույցով իր ուզած հաղորդումները կնայեր կամ էլ Դադլի համակարգչից կօգտվեր։ Մորաքույր Փեթունյան այնպես նայեց, ասես հենց նոր լիմոն էր կուլ տվել։ Գանք տեսնենք, ամբողջ տունն այրել ես, փնթփնթաց նա։ Ես հո տունը չեմ պայթեցնելու, ասաց Հարին, բայց նրան լսող չկար։ Նրան էլ կարող ենք հետներս կենդանաբանական այգի տանել, ասաց մորաքույր Փեթունյան։ Կթողնենք մեքենայի մեջ։ Մեքենան բոլորովին նոր է, թույլ չեմ տա մենակ մնա մեքենայի մեջ։ Դադլին սկսեց բարձր լաց լինել։ Իրականում լաց չէր լինում։ Տարիներ էին անցել այն օրվանից, ինչ նա վերջին անգամ լաց էր եղել, բայց լավ գիտեր, որ եթե դեմքը ծրմռեր ու ոռնար, մայրը նրա ուզածը կտար։ Իմ Դադլի բալիկ, լաց մի լինիր, մայրիկը թույլ չի տա, որ քո ծննդյան օրը փչացնեն։ Ձայնեց նա Դադլին գրկելով։ Ես չեմ ուզում, որ նա գա մեզ հետ, բղավում էր Դադլին, բարձր ու սուր հեկեկալով։ Նա միշտ ամեն ինչ փչացնում է։ Եվ Դադլին մոր ձեռքերի հետևից զզվելի ժպիտով նայեց Հարին։ Հենց այդ պահին դրան զանգը տվեցին։ Տեր Աստված, արդեն այստեղ են։ Տենդագին բացականչեց մորաքույր Փեթունյան։ Մեկ վայրկյան անց Դադլի լավագույն ընկերը Փիրս Փոլբիսը մոր հետ ներս մտավ։ Փիրսը առնետի դեմքով վտիտ տղա էր։ Այդ նա էր սովորաբար ոլորում տղաների ձեռքերը, որ Դադլին կարողանա հանգիստ խաբել նրանց։ Դադլին իսկույն սսկվեց։ Իսկ կես ժամ անց Հարին, որ չէր կարողանում հավատալ, որ բախտն այդպես ժպտացել էր իրեն, նստել էր դրզլիների մեքենայի ետևում Դադլի ու Փիրսի կողքին և կյանքում առաջին անգամ գնում էր կենդանաբանական այգի։ Մորաքույրն ու ամուսինը չկարողացան ավելի լավ բան մտածել նրանից ազատվելու համար, բայց տնից դուրս գալուց առաջ քեռի Վերնոնը Հարին մի կողմ տարավ։ Ես քեզ զգուշացնում եմ, ասաց նա։ Ու խոշոր դեմքը կաս-կարմիր կտրեց։ Ես քեզ զգուշացնում եմ, տղա։ Հենց մի օին ես խաղացել գլխներիս, թեկուզ մի անգամ։ Մինչև Սուրբ Ծնունդ քեզ խորդանոցում կփակեմ։ Ոչ մի վատ բան չեմ անի, ասաց Հարին, ազնիվ խոսք, բայց քեռի Վերնոնը չհավատաց նրան։ Հարին ոչ ոք էլ չէր հավատում, զարմանալի էր, բայց նրա հետ հաճախ էին տարօրինակ բաներ կատարվում, և նա ապարդյուն փորձում էր համոզել դրզլիներին, որ ինքն այդ ամենի մեջ մեղք չուներ։ Մի օր մորաքույր Փեթունյան, հոգնելով, որ Հարին վարսավիրանոցից գալիս էր, ասես ոտքն այնտեղ չէր էլ դրել, վերցրեց խոհանոցի մեծ մկրատն ու համարյա խուզեց նրան, թողնելով միայն ճակատի մազափունջը, որ այդ սոսկալի սպին չերևար։ Դադլին ամբողջ օրը ծիծաղեց Հարիի վրա, որը ողջ գիշեր անքուն պառկած մտածում էր, թե ինչ էր լինելու հաջորդ օրը դպրոցում։ Իր վրա առանց այն էլ ծիծաղում էին հնամաշ շորերի ու ակնոցի սոսնձած կեսերի համար, բայց մյուս առավոտ արթնանալով տեսավ, որ մազերը նույն երկարության էին, ինչ մինչ խուզելը։ Հարին մի ամբողջ շաբաթ փակեցին խորդանոցում, թեև փորձում էր բացատրել, որ ինքն էլ չգիտի ինչպես էին մազերն այդպես արագ աճել։ Մի ուրիշ անգամ մորաքույր Փեթունյան որոշել էր Հարին ուժով խցկել Դադլի հին ու զզվելի մի սվիտրի մեջ։ Շագանակագույն սվիտր էր, նարնջագույն գնդիկներով։ Որքան շատ էր փորձում Հարիի գլուխը սվիտրի մեջ մտցնել, այնքան այն փոքրանում էր, մինչև դարձավ տիկնիկի հագով։ Մորաքույր Փեթունյան որոշեց,
որ շորը լվանալուց էր մտել, և Հարին այդ անգամ չպատժեցին։ Մի օր էլ մեծ անախորժության մեջ ընկավ, երբ հայտնվեց դպրոցի խոհանոցի տանիքին։ Դադլիի տղաները, ինչպես միշտ, հետապնդում էին նրան, երբ հանկարծ ի զարմանս իր և մյուս բոլորի, Հարին հայտնվեց տանիքին ծխնելույզի վրա։ Դրզլիները դպրոցի տնօրինուհուց մի շատ խիստ նամակ ստացան, որտեղ ասվում էր, որ Հարին մագլցել էր դպրոցի շինությունների վրա։ Բայց նա ընդամենը փորձել էր ցատկել խոհանոցի դռների մոտ դրված մեծ աղբամանների վրայով։ Հենց դա էր բղավում Քերի Վերնոնին խորդանոցի դռան ետևից։ Հարին ենթադրում էր, որ քամին էր նրան ցատկելու պահին թռցրել հանել տանիք։ Բայց այսօր ոչ մի բան չպետք է պատահի։ Համաձայն էր անգամ Դադլիի ու Փիրսի հետ մնալ, միայն հեռու լիներ դպրոցից, խորդանոցից ու տիկին Ֆիգի կաղամբահոտ տնից։ Մեքենան վարելիս Քերի Վերնոնը բողոքում էր կնոջը։ Ընդհանրապես սիրում էր բողոքել։ Բողոքում էր գործընկերներից, Հարիից, քաղաքային խորհրդից, նորից Հարիից, բանկից և կրկին Հարիից։ Ահա նրա սիրած թեմաներից մի քանիսը։ Այս առավոտ ընտրել էր մոտոցիկլները։ Մողլագարների պես ոռնալով անցնում են։ Դեղնակտուց խուլիգաններ, ասաց նա, երբ մի մոտոցիկլ իրենից առաջ անցավ։ Երազիս մոտոցիկլ էի տեսել, հանկարծ հիշելով ասաց Հարին, օդով թռչում էր։ Քերի Վերնոնը քիչ էր մնում խփեր առջևում կանգնած մեքենային։ Նա շրջվեց ու բղավեց Հարիի վրա։ Մոտոցիկլները չեն թռչում։ Նրա դեմքը նմանվեց հսկա բեղավոր ճակնդեղի։ Դադլին ու Փիրսը քրքջացին։ Գիտեմ, որ չեն թռչում, ասաց Հարին։ Դա ընդամենը երազ էր, հետո փոշմանեց, որ նա նման բան էր ասել։ Դրզլիներն ատում էին, երբ Հարին հարցեր էր տալիս, բայց ավելի շատ ատում էին, երբ նա խոսում էր արտասովոր բաների մասին։ Եվ կարևոր չէր երազ էր, թե մուլտֆիլմ։ Տղայի գլխում կարող էին վտանգավոր մտքեր հայտնվել։ Տաք արևոտ շաբաթ օր էր, և կենդանաբանական այգին մարդաշատ էր։ Դրզլիները դեռ մուտքի մոտ Դադլին ու Փիրսին մեկական մեծ բաժին շոկոլադե պաղպաղակ գնեցին։ Իսկ հետո, քանի որ պաղպաղակ վաճառող ժպտերես կինը Հարին հարցրեց, թե նա ինչ է ուզում, նախքան կհասցնեին հեռանալ, Հարիի համար էլ կիտրոնի էժան մրգասառույց գնեցին։ Այնքան էլ վատը չէ, մտածեց Հարին, սառույցը լիզելով ու նայելով, ինչպես է գորիլան գլուխը քորում։ Կապիկը ճիշտ է, շիկահեր չէր, բայց շատ նման էր Դադլիին։ Արդեն վաղուց Հարին այդպիսի լավ օր չէր անցկացրել։ Աշխատում էր դրզլիներից փոքր-ինչ հեռու քայլել, որպեսզի Դադլին ու Փիրսը, որ կեսօրին արդեն սկսել էին ձանձրանալ գազաններից, հանկարծ չորոշեն իրենց սիրած գործին՝ Հարին քաշքշելուն անցնել։ Հաց կերան այգու ռեստորանում, և երբ Դադլին հերթական տեսարանը սարքեց, որովհետև իր բաժակի շերտավոր քաղցրեղենի մեջ պաղպաղակը քիչ էր, հայրը նորը գնեց, և Հարիին թույլ տվեցին Դադլի մնացորդը ուտել։ Ամեն ինչ լավ էր, բայց այդպես երկար շարունակվել չէր կարող։ Հարին ավելի ուշ հասկացավ դա։ Հետո գնացին սողուններին նայելու։ Այգու այս մասում զով ու մութ էր, միայն պատերի երկայնքով լույսեր էին վառվում։ Ապակու ետևում փայտի ու քարի կտորների վրայով ամեն տեսակ մողեսներ ու օձեր էին սողում։ Դադլին ու Փիրսը ուզում էին տեսնել հսկա թունավոր կոբրաներ ու գեր մարդ խեղդող պյութոններ։ Դադլին գտավ այգու ամենախոշոր օձին, որն այնքան մեծ էր, որ հանգիստ կարող էր երկու անգամ փաթաթվել Քերի Վերնոնի մեքենային ու ճզմել նրան։ Բայց օձը նման մտադրություն չուներ, նա խոր քնած էր։ Դադլին կանգնել էր, քիթն ապակուն սեղմած, և սևեռուն նայում էր սողունի փայլփլուն շագանակագույն գալարներին։ Թող շարժվի, Դադլին նվնվալով նայեց հորը։ Քերի Վերնոնը թփթփացրեց ապակուն, բայց օձը տեղից չշարժվեց։ Նորից արա, հրամայեց Դադլին։
Քերի Վերնոնը մատներով ուժգին ծեծեց ապակին, բայց օձը շարունակում էր մրափել։ Ձանձրացա, տրտնջաց Դադլին ու քստքստացնելով հեռացավ։ Հարին ավելի մոտ կանգնեց բանդակին ու սկսեց ուշադիր նայել օձին։ Չէր զարմանա, եթե օձը ձանձրույթից մեռներ, չէ որ ոչ մի ընկեր չուներ։ Շուրջը միայն հիմար մարդիկ էին, որոնք մատներով շարունակ թմկահարում էին ապակին ու խանգարում նրան։ Դա նույնիսկ ավելի վատ էր, քան խորդանոցում քնելը, որտեղ միակ այցելուն մորաքույր Փեթունյան էր։ Նա էլ գալիս էր, որպեսզի դուռը թակեր ու Հարին արթնացներ, բայց Հարին գոնե կարող էր տնով մեկ շրջել։ Հանկարծ օձը բացեց ուլունքանման աչքերը։ Դանդաղ, շատ դանդաղ նա սկսեց բարձրանալ, մինչև հավասարվեց Հարի դեմքին ու աչքով արեց։ Հարին զարմացավ ու արագ շուրջ բոլորը նայեց։ Մոտերքում մարդ չկար։ Հարին նորից նայեց օձին և ինքն էլ աչքով արեց։ Օձը գլխով ցույց տվեց Դադլին ու նրա հորը, ապա աչքերը բարձրացրեց դեպի առաստաղ, կարծես հայացքով Հարին ասելով. «Շարունակ նույն բանն է»։ «Գիտեմ», մրմնջաց Հարին, թեև համոզված չէր, որ ապակուց այն կողմ օձն իրեն լսում է։ «Երևի շատ տաղտկալի է»։ Օձը եռանդով գլխով արեց։ «Ինչևէ, դուք որտեղից եք»։ հարցրեց Հարին։ Օձը պոչի ծայրով ցույց տվեց ապակու կողքի ցուցանակը, որի վրա գրված էր բրազիլական վիշապոց։ Բրազիլիայում լավ էր։ Օձը նորից պոչով ցույց տվեց գրությունը։ Հարին կարդաց. Օձին կենդանաբանական այգում են բուծել։ Հասկացա, դուք Բրազիլիայում չեք եղել։ Օձը գլուխն էր տարուբերում, երբ հանկարծ խլացուցիչ աղմուկ լսվեց, և երկուսն էլ վեր թռան։ Դադլի, պարոն Դըրզլի, եկեք օձին նայելու, աչքներիդ չեք հավատա, տեսեք ինչ է անում։ Դադլին շորորալով, որքան կարող էր արագ մոտեցավ։ Մի կողմ քաշվիր, ասաց նա, բռունցքներով Հարի կողերին խփելով։ Հարին, չհասցնելով զարմանքից ուշքի գալ, ընկավ բետոնե հատակին։ Մնացածը կատարվեց այնքան արագ, որ ոչ ոք չհասցրեց տեսնել, թե ինչ տեղի ունեցավ։ Փիրզն ու Դադլին հենված էին ապակուն, բայց հաջորդ վայրկյանին սարսափած գոռոցներ արձակելով հետ ցատկեցին։ Հարին զարմացած նստեց տեղում։ Բանդակի ապակին անհետացել էր, և հսկա վիշապոցը գալարներն արագ-արագ ուղղելով դուրս էր սահում բանդակից։ Ծողունների բաժնի այցելուները սկսեցին ճչալ ու դեպի ելքը նետվեցին, երբ օձը սահելով անցավ Հարիի կողքով, տղան պատրաստ էր երդվելու, որ լսեց ցածր ֆշշոց. Շնորհակալ եմ, ամիգո։ Սողունների բաժնի պահակն ուղղակի ցնցված էր։ Բայց ախր ապակին, մի գլուխ կրկնում էր նա։ Որապ ապակին։ Կենդանաբանական այգու տնօրենն իր ձեռքով մորաքույր Փեթունյայի համար մի գավաթ քաղցր թունդ թեյ պատրաստեց, կրկին ու կրկին ներողություն խնդրելով։ Փիրզն ու Դադլին անկապ դուրս էին տալիս։ Հարիի կարծիքով օձը նրանց ոչ մի վատ բան չէր արել, ուղղակի կողքներով անցնելիս ձևացրել էր, թե ուզում էր կրունկները կծել։ Բայց երբ արդեն վերադարձել են մեքենայի մոտ, Դադլին պատմում էր, որ օձը համարյա կծել պոկել էր իր ոտքը, իսկ Փիրզը երդվում էր, որ օձը փորձել էր իր գալարներով ճզմել իրեն։ Բայց ամենավատն այն էր, որ բոլորովին հանդարտվելուց հետո Փիրզը հանկարծ ասաց. Հարին օձի հետ խոսում էր, չէ՞ Հարի։ Քերի Վերնոնը սպասեց, մինչև Փիրզը տուն գնաց, ապա հարձակվեց Հարիի վրա։ Այնքան էր բարկացած, որ հազիվ էր խոսում։ Միայն կարողացավ ասել. Մտիր խորդանոցը, մնում ես առանց ճաշի։ Եվ փուլ եկավ աթոռին։ Մորաքույր Փեթունյան ստիպված եղավ վազել ու նրան մեծ բաժակով բրենդի բերել։ Ավելի ուշ Հարին պառկել էր մութ խորդանոցում
և ափսոսում էր, որ ժամացույց չուներ։ Չգիտեր ժամը քանիսն էր և չէր կարող վստահ լինել, որ դրզլիներն արդեն պառկել էին քնելու։ Մինչև քնեին, չէր համարձակվի թաքուն խոհանոց սահել ու մի կտոր ուտելու բան վերցնել։ Արդեն մոտ 10 տարի էր, ինչ ապրում էր դրզլիների հետ։ Շատ թշվառ տարիներ, սկսած վաղ մանկությունից, երբ ծնողներն ավտովթարից մահացել էին։ Նա չէր հիշում, որ ինքը մեքենայի մեջ եղած լիներ։ Երբեմն խորդանոցում ժամեր շարունակ պառկած լարում էր հիշողությունը և տարօրինակ պատկեր էր հայտնվում աչքերի առաջ՝ կանաչ լույսի կուրացնող փայլ ու այրող ցավ ճակատին։ Երևի դա հենց վթարն էր, թեև չէր պատկերացնում, ինչ էր նշանակում կանաչ լույսը։ Հարին ծնողներին բոլորովին չէր հիշում։ Մորաքույրն ու ամուսինը նրանց մասին երբեք չէին խոսում և իհարկե տղային էլ արգելել էին հարցեր տալ։ Դերզլիները նրանց լուսանկարներից չունեին։ Ավելի փոքր տարիքում Հարին շարունակ երազում էր այն մասին, որ մի անհայտ ազգական գար ու տաներ նրան այդ տեղից։ Բայց նման բան այդպես էլ տեղի չունեցավ։ Դերզլիները Հարիի միակ ազգականներն էին։ Երբեմն սակայն նրան թվում էր, գուցե պարզապես շատ էր ուզում, որ այդպես լիներ, որ ինչ-որ անծանոթ մարդիկ իրեն ճանաչում էին։ Շատ տարօրինակ անծանոթներ էին։ Մի անգամ, երբ մորաքույր Փեթունիայի ու Դադլիի հետ գնացել էր գնումների, մանուշակագույն գլխարկով մի մարդուկ խոնարհվեց Հարիի առաջ։ Մորաքույր Փեթունիան կատաղած հարցրեց, թե ով էր այդ մարդը, բայց նրան ու Դադլիին հրելով հանեց խանութից, այդպես էլ ոչ մի բան չգտնելով։ Մի ուրիշ անգամ ավտոբուսում ոտքից գլուխ կանաչ հագած խենթ տեսքով մի ծեր կին ձեռքով էր առել նրան, իսկ անցած օրը երկար մանուշակագույն վերարկու հագած մի պարոն փողոցում սեղմել էր նրա ձեռքը, ապա առանց մի բան ասելու հեռացել։ Ամենատարօրինակն այն էր, որ հենց Հարին ուզում էր նրանց ավելի մոտիկից նայել, տեղն ու տեղը անհետանում էին։ Դպրոցում Հարին մտերիմներ չուներ։ Բոլորը գիտեին, որ Դադլիի տղաները տանել չէին կարողանում կոտրված ակնոցով հագին մեծ հնամաշ շորերով այդ տարօրինակ Հարի Փոթերին, իսկ Դադլիի տղաների հետ ոչ ոք չէր ցանկանում վիճել։